Չանդրություն դալիչում։ Հարգելի հայրենակիցներ, կառավարության ծրագիր կոչվող այս ձևական փաստաթղթին, որը բովանդակային առումով ոչ մի կապ չունի կառավարության ծրագրի հետ, կանրադառնամ իհարկե ելույթումս, բայց շատ կոնկրետ հիշեցումներ կան, որոնք խիստ պարտադիր են հիմա անելու համար։ Հիմա ազգային ժողովի ամբիոնին կանգնած անձնավորությունը ոչ վաղ անցյալում, կհիշեք հաստատ, հայտարարել էր, որ ինքը Ադրբեջանի ղեկավարության և ներքաղաքական իրականության մասին այնպիսի տվյալներ և տեղեկատվություն ունի, որ ցանկացած պահին, երբ ցանկանա, կարող է պայթեցնել Ադրբեջանի ներքաղաքական իրականությունը և ընդհանրապես ներքաղաքական իրավիճակը։ Ուզում եմ փաստել, որ այդ Ահաբեկիչ Ալիևը, զավթելով Արցախի 75%-ը, խաթարելով Հայաստանի անվտանգային ամբողջ համակարգը, հայտարելով, որ Երևանն էլ, Սևանն էլ, ամեն ինչն իրենցն է, և Հայաստանի իշխանությունները խելոք ու սուսուփուս կստորագրեն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հավաստող փաստաթուղթ, մեր կողմից որևէ արձագանք չկա, և այս անձնավորությունը շարունակում է սպասել չգիտես ինչին, որպիսի պայթեցնի այդ Ալիևյան կլանի ղեկավարած իշխանությունը։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ իհարկե որևէ կերպ հնարավորություն ընձեռված չի տեսնելու են իրականությունը, որը հիմա կա այս դահլիճում, ուզում եմ ձեզ դրա մասին պատմել, հիմա այս անձնավորությունը իր հետ դահլիճ ա բերել ախրանիկներ, որոնք երբևէ ազգային ժողով չեն մտել։ Լռություն դահլիճում։ Ուրեմն Տիկին Մկրտչյան, ես ձեզ նախազգուշացնում եմ, ճշմարտությունը այդ կապիտուլյանտների կողմից ձայնը տեղ մի լսել։ Անջատեք Տիկին Մկրտչյանի, անջատեք Տիկին Մկրտչյանի բարձրախոսը։ Դա ձեր կապիտուլյանտը, Հրաչյա Հակոբյան, նախազգուշացում, հաջորդ անգամ ձեզ դուրս կհրավիրեմ։ Լռություն, պարոն Սուքեսյան, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եթե ճիշտ եք գտնում, կարող եք արձագանքել, եթե ոչ, ինձ ուղված հարց չի հնչել, այնպես որ արձագանքելու անհրաժեշտություն չէ։ Շնորհակալություն, լռություն, Տիգրան Աբրահամյան, խնդրեմ հաջորդ հարցի համար։ Պարոն Եղոյան, նախազգուշացում, Բաքոյան, Տիկին Մկրտչյան, լռություն դահլիճում, Տիկին Մկրտչյան, մի ստիպեք ձեզ զրկեմ խոսքի իրավունքից այսօրվա, դուք հարց չեիք տալիս, դուք սադրում էիք, ես տենց ճիշտ գտա, լռություն, Տիկին Մկրտչյան, վերջին անգամ եմ զգուշացնում, խնդրում եմ ձեզ, մի ստիպեք, վերջացրեք, ես մեկ նիստի ընթացքում խոսելու իրավունքից զրկում եմ ձեզ և դուրս կհրավիրեմ։ Շնորհակալություն։ Հաջորդը Տիգրան Աբրահամյան։